Բարի լույս բոլորին, եկել եմ նախաճաշ պատրաստեմ, շատ վաղուց չեմ պատրաստել վարսակով շիլա ինձ համար, այս նախաճաշը ինձ համար եմ պատրաստում, այստեղ ես ավերցրել եմ կես բաժակ վարսակի փաթիլներ ու վրան նույն բաժակով մեկ բաժակ ջուր եմ դեցնելու. Մի բաժակ ջուր ենք լցնում, մեկ էլ մի փոքր էլ կաթ, ուղղակի կաթնային համ տալու համար, մի թեթև։ Հիմա այս ամենը տանում ենք կրակի վրա, դնում ենք ու սպասում ենք մինչև երա ու զանգվածը մի քիչ խտանա, այսպես։ Տեսեք, մի փոքր խտացել է, ու ինձ թվում է այստեղ այս անգամ ջուրը մի քիչ շատ եմ լցրել, սա մի քիչ էլ թող երա։ Վերջ, իմ շիլան պատրաստ է, կարելի ասել, ուրեմն առաջ շիլան ուտում էի բացառապես քաղցր, իսկ հիմա աղի, աղ եմ աղվելացնում մեջը, համային ռեցեպտերներս փոխվել են, առաջ մրգերով, հատապտուղներով, սիրոպներով տարբեր, այդպես էի սիրում վարսակի շիլան, իսկ հիմա համեմունքներ եմ ավելացնում, ուրեմն ավելացնում եմ այստեղ մի փոքր զիրա, շատ համով է լինում, կումին զիրա, ավելացնում եմ նաև կծու չիլի պղպեղ և քրքում մի փոքր։ Խառնում ենք այս ամեն ինչը ու վերջում ավելացնում եմ քերած պանիր։ Հիմա սա կդնենք մի կողմ, մի 10 րոպե կմնա, պանիրը կհալվի ու ես կգնամ նախաճաշելու։ Շատ համեղ ստացվում, այսպես եթե չեք փորձել, անպայման փորձեք այս տարբերակով։ Իսկ մինչ այդ ես հիմա կգնամ ու իմ տղայի համար նույնպես նախաճաշ կպատրաստեմ, ուրեմն Հայկի համար այսօր ես տոստի հաց եմ վերցրել, պանիր եմ կտրատել վրան ու երկրորդ չերտով կփակեմ, այստեղ էլ մի հատ ձու, մի քիչ կաթ, աղ այսպես հարում եմ, ու հացն ու պանիրը իրար հետ այսպես թաթախում եմ ձվի մեջ, երկու կողմից լավ թաթախում եմ, ու սա պետքա տապակենք կարաքի մեջ, ես արդեն կարաքը դրել եմ, որ հալվի թավայի մեջ, հիմա սա կտեղափոխենք թավայի մեջ ու կտապակենք։ Հիմա սա երկու կողմից կտապակեմ ու իմ տղայի նախաճաշը նույնպես պատրաստ կլինի, միասին կգնանք նախաճաշելու, այս հացով ձվածեղը, պաներով հացով ձվածեղը իմ Հայկի ամենասիրելի նախաճաշերից մեկն է, ինքը շատ է սիրում, այս առանց տրտնջալու ուտում է, վերջ, տապակեցի, սա Հայկի նախաճաշը, սա էլ իմ շիլան, վերջ, տեսեք ինչ լավ հալվել է պանիրը, ախորժելի, հիմա գնանք նախաճաշենք ու անցնենք առաջ։ Այս էլ մեր պապան եկավ խանութից, մթերային առևտուր արել, ուրեմ վերցրել է հաց, մի հատ էլ հաց, տոստի հաց, ինձ համար վերցրել է այսինք շոկոլադներ, նայեք ինձ սիրուն ատուպը, այստեղ ունենք պանիր հալած, Հոխլանդից հալած պանիր, նրբերշիկ, երկու տուփ, սրանք ահագին լավն են ես նրբերշիկները, վատը չեն, կարակ ու չգիտես ինչի 72.5%-անոց, թթու վարունգ, ես ինչա, կաթնաշոր, էլ ինչ ունենք ստեղ, իկրա, խավիար, ունենք նաև բերելա ինչ հավ, այս հանենք շուտ դնենք սարցարանը, չպչանա, բերելա կատ, սովորական, կովի կատ, երշիկ, այս իրա սիրացնա,
իրասիրած թեման է երշիկը։ Այսպիսի պանիր, հալվող, կետչուպ, մեծ ուպակովկա, մի հատ էլ նույն երշիկից, ասում եմ չէ, սիրասիրած թեման է, 10 հատ ձու, վերմիշել ու պրծ, այսքան եկա մի հատ սուրճ խմեմ, ինձ համար սուրճ եմ պատրաստել, կես օրա, ու որոշեցի սուրճի հետ մի հատ փորձեմ Կարենի բերած այս շոկոլատները սիրուն տուփով, ոնց հասկացա, իրա մեջ երկու հատ սովորական շոկոլատի սալիկա լինելու, ուղղակի էս ամբողջը գեղեցիկ տուփի մեջ է հավաքած, հիսա բացենք, տեսնենք մեջը ինչ կա։ Մի ձերքով ենքան անհարմար է բացելը, ու ես ճիշտ էի, մեջը ենց երկու հատ այս ենց շոկոլատի սալիկա կիտկատի, այս տեսակը չէի փորձել, հա, այստեղ մի հատ էլ տեսեք, մեջը ֆիլմի պրոմոկոդ կա, որ կարող ենք մտնել իվիում անվճար ինչ-որ ֆիլմ դիտենք, ինձ թվում է ես երեկոյան կարելի է մի հատ ֆիլմ նայել, չգիտեմ, ես ֆիլմ այդքան էլ չեմ սիրում դիտել, ֆիլմեր միշտ քնում եմ կեսից, ու շոկոլատը այսպիսի տեսք ունի, այս շոկոլատից, այս տեսակ կիտկատից, այս գունավոր բացում ու սրանից չեմ կերել, հեսա մի հատ փորձեմ տեսնեմ ոնցն է, սովորական շոկոլատը, ամենասովորական շոկոլատը, ընդհանրապես չի տարբերվում ոչ մի բանով, սուրճս էլ խմեմ ու գնանք խանութ Հայկի հետ։ Բարի երեկո բոլորին, դուրս ենք եկել տանից ես ու Հայկոն, Հայկ, հլի մեր ձեռքով արա, ապրես, քաֆթար, դուրս ենք եկել, գնում ենք խանութ, պետք է գնանք ֆիքս պրայս, մագնիտ կոսմետիկ, մի քանի բան կարներ, ես քանի օր անընդհատ ուզում եմ գնամ ու չեմ հարմարացնում, դավոլը մնացել է Կարենի մոտ, ու մեր մոտ ահավոր ցուրտ է, սարսափելի, ցուրտ մեկ էլ ես իմ եփայղը, չնայած շատ ցուրտ էլ չի, ավելի ցուրտ էլ ա եղել, ցուրտել ենք տեսել, բայց այնքան տաք տեղեր ենք ապրել, այնքան տաք ա եղել այստեղ, որ այս ցուրտը մեր համար արդեն շատ ցուրտ է, ոնց որ հիմա գնանք մի հատ խանութ, պտտվենք, մի քիչ գնումներ անենք, հետո կգնանք տուն, երևի ցույց կտամ ինչ եմ առել, ֆիքս պրայսից ու Մագնիտ կոսմետիկից, հայ կարի դե կամաց կնգնես, կամաց կյանք, տղես կամաց, սյա գնամ գամ, կմիանամ ձեզ։ Խանութից վերադարձանք տուն, ցույց տամ ինչ եմ գնել Մագնիտ կոսմետիկից, ընդամենը երկու բան եմ վերցրել, այս զուգակուլպան Հայկի համար, 7-ից 8 տարեկանների համար է նախատեսված, հուսամ փոքր չի լինի իր հագով, որտեվ լվանում ես փոքրանում ա, ու այս դիմակն եմ վերցրել ինձ համար, խսնուցող, խոնավեցնող դիմակ, հուսամ ինչ-որ կերպ կոգնի մաշկս մի փոքր խոնավեցնել, որովհետև շատ-շատ ա չորացել, առավոտյան ուզում եմ փորձեմ ես դիմակը։ Նաև վերցրել եմ Դավիթի համար այսպիսի սովորական մանկական օճար չերեդայի էքստրակտով, այս են տարբերակն է, որ տանը միշտ լինում ա, որովհետև մեկ-մեկ երբ որ երեխայի մաշկը կարմրում ա, գրգռվածություններ են առաջանում տակդիրներից, այս օճարները շատ լավ օգնում են այդ կարմրածությունները վերացնելու, ընդհանրապես չերեդան շատ լավ միջոց է փոքրիկների մաշկի համար, շատ ժամանակ նույնիսկ չերեդայի թուրմը թրմում եմ ու խառնում իրա լոգանքի այդ ջրի հետ, հրաշալի օգնում է, ամրանը երբ որ քրտնախաշա լինում երեխաները տհաճ երևույթների դեմ, չերեդան շատ հրաշալի միջոց է, անպայման փորձեք մայրիկներ։ Ուրեմն ֆիքս պրայսից վերցրել եմ այսպիսի թեյ, սովորական քյուրտիսի թեյն է, ես իսկ քյուրտիսի թեյերը շատ եմ հավանում, ուրիշ խանութներում կրկնակի թանկ, այնտեղ 55 ռուբլի արժի ընդամենը, հատկապես այս համը իմ ամենասիրածն է, ելակի համովը ու ելակ մոխիտը է կոչվում, այսինքն թե կոսուրջ եմ վերցրել, այլի այնտեղ բավական էժան էր, չգիտեմ, առաջին անգամ եմ փորձելու սրանից, չեմ կարող ասեմ ոնց նա, լվացքի այս հեղուկներից անցած անգամ էլ էի վերցրել, ահագին լավնա վերջացել է, կրկնել եմ, սովորական այսինքն փայտիկներ, դավուլի անձեռոցիկները,
վերցրել եմ սովորական հեղուկ օճառ, ելակի հոտով, ես ելակի հոտ չեմ սիրում, բայց այնտեղ կար ելակով ու մեղրով, ու հետո հասկացա, որ մեղրը ավելի շատ չեմ սիրում, ու ընտրեցի ելակը, ու վերցրել եմ սովորական ֆոլկա, սա էլ խոհանոցային տախտակա սովորական, արդեն փոխելու ժամանակն էր, որոշեցի վերցնեմ, միանգամից փոխենք շատ էժանեն, ու կարելի ամիսը մի անգամ թարմացնել խոհանոցային այդ տեսակ պարագաները, սա էլ fixed price-ը։ Բարի երեկո բոլորին, ավելի ճիշտ բարի գիշեր արդեն, Դավիթի հետ եկել ենք ձեզ ասենք պակա, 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 եկել ենք ասենք բարի գիշեր ու գնանք քնելու, այդ խուճուճ։ Այսօրվա վեր վլոգը այսքան էր սիրելիներս, եթե հավանեցիք, անպայման բաժանորդագրվեք, սեղմեք լայքի կոճակը, կոմենտարիաների մեջ գրեք ձեր կարծիքը, առաջարկները, հարցերը, որովհետև ինձ համար շատ կարևոր է ձեր կարծիքը ու շատ կարևոր է հետադարձ կապը։ Ինձ ձեզ մաղթում ենք բարի գիշեր, խաղաղություն, շատ սեր ու ասում ենք պակա, պակա։